ինչ ես անում, այ ախպեր։ Դու ով ես։ Հանգիստ խոսա հետս։ Այ ես իմ ընկերուհին, քո ինչ գործ։ Բա ում գործ։ Իմ գործը չլի այն ժամանակ, երբ որ այս ամենը դրսում չլեր։ Ինչ կապ ունի որտեղ ա, քո գործն ա։ Դու բա ում գործն է։ Նենց եկել ես մեր քուչի մեջ աղջկան նեղացնում ես, ասում ես ձեր գործը, չի։ Այ ես իմ ընկերուհին, ես ոչ մեկի թույլ չեմ տալիս մտնի իմ ու իմ ընկերուհու հարաբերությունների մեջ։ Դե ես էլ քեզ թույլ չեմ տալի, որ այդ աղջկա վրա ձեռ բարձրացնես։ Դու այդ իրավունքը չունես։ Ես որ ասում եմ, ուրեմն ունեմ այդ իրավունքը։ Ես էս քուչա շատ եմ գնում գալիս։ Նայ քեզ ինչ եմ ասում։ Մյուս անգամ չդրամ այդ աղջկա վրա ձեռ բարձրացնես, թե չէ քյաչար գլուխդ կթափեմ վրիցդ։ Դու գնա ես քու։ Աուրնը պզում ա, նենց չի գզում ա, չոքել ա դիմացինը, թե պզում ա, տակասնելով ընկերս էլի ֆսում ա, Արիշտ էլի, արա։ Դայնամիտ է գզում ա, շարացերի մնակովից լսում ա, ուղի չի լսում, Արիշտ այ լակո։ Զանգին անջատի գլուխս տեսում ա, երեկվա ջահիր այսօր տեսում ա, մտի մեջ երևում ա վրաս պագոնը, լարեցին կիսատա մնացել դագոնը, տղեկ սպասում են ասնի վագոնը, կյանքից մնացել ա քեզի տակոնը, եթե դաժը բերի բախտը, մեկը չես իմանա իպա վախտը։